Հրեշի բանդան ամեն ինչ անում է, որ կռեն ընտրություններում ու իշխանության գան։ Քոչարյանը բացի ընտրացուցակից եւս մեկ գործադիր ցուցակ է կազմել, որտեղ ապագա կառավարության կազմն է, մարզպետներից մինչև նախարարներ, փոխվարչապետներ, եւ հենց սրանք էլ լծված են կեղծիք տարածելով հրեշին իշխանության բերելու գործին։ Գլխավոր դերում իհարկե դաշնակներն են, դե սրանք հրեշի մոտ մշտական ունեն, որպես պրոֆեսիոնալ սադրիչներ, եւ ուրեմն եւս մեկ անգամ արձանագրենք, որ հրեշը փորձում է ցանկացած գնով իշխանության գալ, որպեսզի պատասխանատվությունից ազատվի, ցանկացած գնով, անգամ նորածին անմեղների արյան գնով, հրեշը արյուն է տենչում։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Նարին Փայլակյանը։ Փայլակ Ուրուսյանը գրել է. այսօր ուժեղ եւ հզոր պետություն ունենալու միակ երաշխիքը հունիսի 20-ի ընտրություններն են։ Դրա համար մենք համախմբված եւ համբերատար, չտրվելով Ղարաբաղա-ռուսական մաֆիայի կլանի բարբարոս ցեղատեսակի ու տեղի խուժանի սադրանքներին, պետք է մասնակցենք ընտրություններին եւ վերջիններին ընդմիշտ ուղարկենք պատմության աղբանոցը։ Ժողովրդավար Հայաստան Facebook-յան էջը գրել է. մեր զինվորները սահմանից վռնդում են արտաքին թշնամուն, իսկ մեր ոստիկանները փողոցները մաքրում են ներքին թշնամիներից։ Նարին Փայլակյանը գրել է. ասում եմ մենք ինչու չենք հավաքվում, մի լավ շքեղ բազմահազարանոց ցույց անենք, հավաքվենք մեր աջակցությունը ցույց տանք իշխանությանը եւ մեր բողոքը հայտնենք հենց հիմա հրապարակում տեղի ունեցող մեծապատիվ մուրացկանների կապիկության դեմ, ով եւ ինչն է մեզ խանգարում։ Ոչ իշխանություն եմ ուզում, ոչ թալանած ունեմ, որ փրկեմ, ոչ էլ գիշեր-ցերեկ սուտ ու կեղծիք եմ տարածում։ Իրավունք ունեմ ուղակի անկաշար, անշահախնդիր իմ ընկերներին հավաքեմ հրապարակում, համել կորոշենք ոնց ինչով օգնենք երկրին բանակին։ Մեր խնդիրը երկիրն է, հո պաշտոնի կռիվ չէ, աթոռ չենք ուզում, որ հավաքվենք լրփացած ստեր տարածենք։ Մենք հո անպատիվ սրիկա չենք, պոստից չենք թռել, հոկտեմբերի 27 չենք սարքել, մարտի 1 չենք արել, զուգարանում մարդ չենք սպանել, հիմա հրապարակից կեղծ հայրենասիրական ճառեր ասող մեծապատիվ մուրացկաններ չենք։ Մենք հասարակ պարզ հայրենիքը սիրող մարդիկ, ինչու չհավաքվենք, ինչու մեր ձայնը չբարձրացնենք, ինչ կասեք։ Տարոն Չախոյանը գրել է. հայ զինվորիս ոգին տեղն է, կամքը անկոտրում, իսկ հայրենիքի հանդեպ սերը անսահման։ Մեր հայրենիքի պաշտպաններն իսկական նվիրյալներ են, իսկական մարտիկներ, Աստծուց տրված արիությամբ, ամուր ոգով ու քաջությամբ։ Հավերժ փառք ձեզ հայոց քաջազուն մարտիկներ եւ խոնարհումս հայրենիքի համար նահատակված նվիրյալների շիրիմներին։ Ավագ Պապոյանն իր Facebook-ի էջում գրել է. ուզում եմ, որ մտածածը սխալ լինի, բայց եւ չմտածել չեմ կարող, թե ինչ ծպտիալ ծրագիր էր թաքնված Սյունիքյան դեպքերի քողի տակ, դա կերեվա-քիչ հետո, իմ կարծիքով Կրեմլը ժողովրդի լեզվով ասած մուղամ է ջոկում։ Ռուսական 102-րդ ռազմաբազան տեղակայված է Գյումրիում, կարելի է ասել, որ այստեղ շեկոն ամուր տեղավորված է։ Արցախում նույնպես խաղաղապահի ատմասկով բավականին ամուր է դիրքավորված։ Սյունիքի դեպքերին թե Կրեմլը, թե Հապկ Փուչիկը սկսում են ջուր ծեծել, ժամանակի վրա խաղալ, մեկ սրա, մեկ նրա ջեբը քար գցելով։ Գեղարքունիքի սահմանային խախտումները զուտ հայ հասարակության ուշադրությունը իրենց ստոր ծրագրից շեղելու կամ կոծկելու համար է։ Նրանց բնավել ցանկալի չէ Արևմուտքի եւ ԱՄՆ-ի միջամտելը, սակայն ստիպված կլինեն հաշվի նստել միջազգային կառույցների հետ եւ ադրբեջանական հրոսակները ի վերջո դուրս կգան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից։ Այստեղ շեկոն կանցնի պլան B-ի, անմիջականորեն կամ ոչ անմիջականորեն Ադրբեջանի ձեռքով կդնի կոնկրետ հարց, կամ միջանցքը դեպի Նախիջևան, կամ փակում է Բերձորի միջանցքը։ Դեպի Նախիջևան տրվող միջանցքը նույնպես հսկվում է ռուսների կողմից, հետեւաբար Սյունիքում նույնպես տեղավորվելու շանս հեռանկար չկա շեկոյի համար։ Կարելի է ասել ռուս-թուրք-ազերական տրիոյի երազանքի իրականացում շահերի համընկմամբ։ Գյումրի, Արցախ, Սյունիք, քորնինչ գուզե ջուխտըմ լույս, չհաշված, որ իր անմիջական վերահսկողության տակ է անցնում Իրանի հետ սահմանը։ Հայաստանը ընկնում է բարդագույն ընտրության առաջ, կամ կորցնում է Լաչինի միջանցքը, կտրվում է ցամաքային ճանապարհը Արցախի հետ, կամ Լաչինը պահելով տալիս է Նախիջևանյան միջանցք, կորցնում է եւ տարածքներ եւ Իրանի հետ սահմանը եւ մտնում է տոտալ շրջափակման մեջ, գրեթե 90% սահմանակից դառնալով թուրք-ադրբեջանական տանդեմին։ Սա միայն իմ եզրակացությունն է, տա Աստված այդպես չլինի։ Լովա Եղիազարյանը գրել է. ազգադավներից մեկը գրել էր, որ մեր տղաների, ազերիներին մեր սահմանից դուրս շպրտելու տեսաերիզը Սարքովի է, կազմակերպված շոու է։ Հասկացանք, որ ատում եք իշխանություններին, հայհոյում նրանց, բայց չսիրել սեփական զինվորիդ, չհավատալ նրան սրբապղծություն է։
Հետո էլ որ ասում եք սև են, վիրավորվում են։ Սևը պոզով պոչով է լինում, սև են մտքով, սև են խղճով, սև է դահիճի զգեստը։ Արփինե Փարսադանյանն իր Facebook-ի էջում գրել է. Հայաստանի պատրիոտները ինչու մեր տղերքի տեսագրությունը չեն տարածում, երեք իրենց կոտորում էին, զինվորից խեղճ ձևով մի վարքյան ցույց էին տալիս ու լավ զգում իրենց։ Դուք պատրիոտ չեք կարող լինել, դուք միայն կարող եք լավ լարախաղացներ լինել, դուք այս լարից մյուսին թռնելով լավ փող կաշխատեք ու ձեր կյանքի իմաստը միայն մի բան է՝ ստամոքս աշխատի, գործ արա։ Գրանտ Եգորովիչը գրել է. Բերման ենթարկվածների թվում է նաև Զարուհի Փոստանջյանը։ Քիչ առաջ Բաղրամյան պողոտայում անցկացված ակցիայի մասնակից 9 անձ է բերման ենթարկվել։ Այս մասին Հայկական ժամանակի հետ զրույցում ասաց ոստիկանության հասարակության հետ կապի եւ լրատվության վարչության պետի տեղակալ Էդգար Ջանոյանը։ 9-ն էլ բերման են ենթարկվել վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենքի 182-րդ հոդվածի հատկանիշներով նախատեսված արարք կատարելու կասկածանքով։ Ոստիկանության զորքերի զինծառայողի կամ ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելը։ Նշենք, որ բերման ենթարկվածների թվում է նաև Զարուհի Փոստանջյանը։ Իսկ ես պարզապես հարցնեմ, որտեղից այս կնոջ մեջ այսքան ատելություն հայ ժողովրդի ու Հայաստանի հանդեպ։ Սոնա Արշունեցին գրել է. այն ազգը, որ ազատություն չի տենչում, որը հաշտվել է իր ստորաքարշ ու ստրուկ վիճակի հետ, ուրեմն որպես ազգ ու տեսակ սպառել է իրեն ու այլևս գոյություն չունի։ Մնացյալ բոլոր ճիգերը զուր են եւ ավելորդ։ Մովսես Գորգիսյան։ Ժողովուրդ ջան, մենք մեծ դժվարությամբ ենք ձեռք բերել մեր ազատությունը, հազիվ ենք ազատվել ռեժիմի լծից։ Հիմա Ղարաբաղյան կլանը հայտ է ներկայացրել հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններով կրկին իշխանության գալ, կրկին իշխելու, կրկին զավթելու, կրկին թալանելու, նախկին թալանածները պահպանելու, իրենց պաշտոնավարման տարիների հանցագործությունների համար պատասխան չտալու համար եւ իրենց նպատակին հասնելու համար ամեն ստոր միջոցի դիմում են, փողի զորի հավաքագրելով ժողովրդի ծախվող մասային, օգտագործելով իրենց ծառայող ծախված տասնյակ ԶԼՄ-ների գրչակներին, ովքեր ապատեղեկատվություն են սփռում ողջ սոցցանցերում եւ շատ մոլորյալներ էլ այդ լրատվամիջոցների մատուցվող կեղծ ինֆորմացիայով առաջնորդվում են, որտեղ երկիրը թալանող, մարդասպան, հանցագործ թուրք քոչին ներկայացնում են մեր երկրի միակ փրկիչը, ողբալու բան է։ Ժողովուրդ ջան, իմ հույսը դուք եք, իմ ժողովուրդ, քո գիտակցությանը, քո հավաքական ուժին եմ ապավինում, որ հունիսի 20-ին գիտակցաբար կմերժեք տասնյակ տարիներ ձեզ թալանողներին եւ վերջնականապես երկիրը կազատենք նախկիններից ամբողջությամբ։ Ինձ ճիշտ հասկացեք, ես բնավել միտք չունեմ ձեզ ուղղորդելու թե ում ընտրեք, Նիկոլին թե այս նոր հայտ ներկայացրած կուսակցություններից որևէ մեկին, ազատեք ձեր ընտրությունների մեջ, միայն ոչ Ղարաբաղյան կլանին, Քոչի ու Սերժի։ Ուստի Ղարաբաղյան կլանից ազատվելու, երկիրը նրանցից փրկելու մի ճանապարհ ունենք, այս ընտրություններին գիտակցաբար նրանց ընդմիշտ շպրտենք պատմության աղբանոցը։ Հոդվածի հեղինակ գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։ Սիրելի հետևորդներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին եւ տարածել տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։